Germ e fukëtër virëbër mëngë. Në regojnë teknologën e rikira rumë. Të rëtëvat si bandytësën e rikën hërgjelumë. Anë vëtankë, jef apë hofë mi që vajshë. Bëtësër rikë sërkëvërëm nëshë. Mi qësë gëjnë hëmë gërë cëksusion. Qinis Kurvanic, mija këhë e stanun, iso i në hëzër me këvura këvur mamë. Sharuna këkan, zërgatësun jebaq. Astrik, bëshësh këkan këntron. PRP terapia. Հիվանդի սեփական արյան պլազմայի ներարկումների մեթոդ, որը հարստացված է թրոմբոցիտներով։ Ինչ է իրենից ներկայացնում PRP-ն, ինչպես է կատարվում միջամտությունը, որոնք են առավելությունները, կան արդյոք հակացություններ։ Հարցերի պատասխանը բժշկի մոտ հաղորդաշարի շրջանակներում տվել է ASIC բժշկական կենտրոնի բժիշկ կոսմետոլոգ մաշկավեներաբան Լուսինե Ղահրամանյանը։ PRP թերապիան արագացնում է բջիջների նուրացումը, ինչը բարելավում է մաշկի ընդհանուր վիճակը և օգնում է ազատվել բազմաթիվ թերություններից և տարիքային փոփոխություններից։ PRP թերապիան աշխատում է կուտակային էֆեկտով, ուստի պահանջում է մի քանի պրոցեդուրաներ, որոնց քանակը կախված է մաշկի վիճակից։ PRP-ն բայլավում է մաշկի տեսքը և տուրգրը, վերացնում է ինչպես արտահայտված, այնպես էլ նուրբ կնճիռները։ PRP թերապիան կիրառում ենք ինչպես նաև դեմքի, պարանոցի, դեկոլտե և ձեռքերի հատվածներում։ PRP թերապիան պացիենտի սեփական արյունից թրոմբոցիտներով հարուստ պլազմայի ենթամաշկային ներարկման ժամանակակից մեթոդ է, որը նպաստում է մաշկի վերականգնողական պրոցեսների ակտիվացմանը։ PRP թերապիայի հակացումներն են ներքին օրգանների քրոնիկ հիվանդություններ, հոգեկան խանգարումներ, իմունային համակարգի թուլացում, հղիություն և կերակրել, տարիքը մինչև 18 տարեկան։ PRP թերապիայի կլինիկական ազդեցությունը՝ մաշկի տակ ներարկելու պլազման ակտիվացնում է կոլագենի, էլաստինի և հիալարանաթթվի արտադրությունը։ Նպաստում է մաշկի երիտասարդացմանը և հարթեցնում է մաշկի գույնը։ Անհետանում են մուգ շրջանակները և պարկերը աչքերի տակ։ Անհետանում են պիգմենտային բծերը և շտկվում են հետակնեի հետքերը։ Մաշկը ընդունում է առողջ տեսք։ PRP թերապիայի կուրսը բաղկացած է 3 պրոցեդուրայից, 3-ից 4 շաբաթը 1։ Արդյունքը պահպանվում է մինչև 2 տարի։ Միջդեռ թերապիան սկսելը պացիենտը հանձնում է բիոքիմիական արյան անալիզը, որը թույլ է տալիս ստուգել պացիենտի առողջ լինելը, և նաև պացիենտը պետք է նախապես իր սննդակարգը կարգավորի սննդվելով առողջ սնունդով և խմելով 1-2 լիտր ջուր։